Հովհաննես Թումանյան, Տիտիկի օրերը։ Կախված է ճոխքից ճոճը Տիտիկի, փչի հովիկ, փչի, ճոճ նորորվի, տանի, բերի, նանի, Տիտիկ, նանի։ Տիտիկը անուշ երազ է տեսնում, փչի հովիկ, փչի, ճոճ նորորվի, տանի, բերի, նանի, Տիտիկ, նանի։ Բայց տես Տիտիկը, քնիշ չզարթնի, կամանց փչի կամանց, ճոճն էլ զգուշ տանի, բերի նանի, Տիտիկ նանի։